Սիրելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, եկեք կարճ փորձեմ ներկայացնել եղելությունը, որը տեղի ունեցել այսօր ազգային ժողովի շենքում։ Մենք ինքներս եղել ենք նիստերի դահլիճում եւ կարելի ասել հենց քիչ առաջ ամբողջ տեղեկատվությունը կարողացանք ստանալ։ Դուք կլսեք բնականաբար տարատեսակ իշխանական մանիպուլյացիաներ, բայց ես իմ սովորության համաձայն կփորձեմ ներկայացնել ամեն ինչ փաստերով եւ դա էլ կխնդրեմ ընդունել իգիտություն։ Ազգային ժողովում Հայաստան խմբակցության պատգամավորների օգնականներ, փորձագետներ կան, ինչպես ցանկացած ժամանակ եղել է ազգային ժողովում։ Ազգային ժողովի նշված կարգավիճակ ունեցող մեր ընկերները այսօր կարծես թե ժամը 2-ի, 2:30-ի կողմերը ունեցել են որոշակի բանավեճ երկու պատգամավորի հետ քաղաքացիական պայմանագիր խմբակցության։ Դա կարծես թե առնվազն այն տեղեկությունները, որոնք ունեմ, ամբողջությամբ հարթվել էր։ Այսինքն տեղում խոսել էին, կարծես թե եղել է Սիսակ Գաբրելյանը եւ Հակոբյան Հրաչյան։ Դա կարծես թե հենց տեղում հարթվել է եւ մարդիկ ձեռք սեղմել են, անցել են առաջ, այսինքն որևէ ինչ որ վեճ այդտեղ չի եղել։ Դրանից որոշակի կարճ ժամանակ անց մեր գործընկերներից Սևակին հրավիրում են սուրճ խմելու։ Հրավիրում է կարծես թե այս մասով խնդրում եմ նախնական ընդունեք տեղեկությունս ազգային ժողովի նախագահի տեղակալ Ռուբեն Ռուբինյանի աշխատակազմից ներկայացուցիչներ, կրկին կարծես թե հենց ՔՊ-ից։ Հրավիրում են սուրճ խմելու։ Սևակը բնական է արձագանքում է, այսինքն ուզում է հասկանալ այդ ինչ խնդիր է եղել եւ այլն։ Խոսակցությունը գնում է այնպես, որ կարծես թե եկեք այս հարցը լուծենք, որ սուր անկյուն չլինի, ամեն դեպքում ազգային ժողովի շենքում ենք եւ այո, եւ հրավիրում են նաեւ զուգահեռաբար Գերասիմին։ Այսինքն ասում են, որ խնդրում եմ դու էլ արի, մենք քեզ անպայման սուրճ ենք ուզում հյուրասիրել եւ այլն։ Իհարկե, քաղաքական իմաստով սուրճ խմելը ցանկացած իշխանական ներկայացուցիչի հետ որոշակի դժվարություն առաջացնում է, բայց խնդրում եմ սա դիտարկել ոչ թե քաղաքական իմաստով, այլ կենցաղային մարդկային մակարդակում։ Հրավիրում են սուրճ խմելու, այնտեղ լինում է նաև տղաներից Տարոնը, այնուհետև միանում է, եւ պատկերացրեք 3-ով նստած, սուրճը չի լինում բնականաբար, որովհետև խոսքը գնում է նախապես պլանավորած գործողության մասին, որը մեր հայրենակիցներից շատերը լսում են, վստահ եմ բոլորս էլ երբ երիտասարդ էինք, այսինքն ոչ թե 30-անց էինք, այլ օրինակ 14-15 տարեկան էինք, տենց լինում էր, որ փորձում ես մեկի հետ, եթե ուզում ես կռիվ անես, անպայման փորձում ես բերել քո մոտ։ Հիմա այդ նույն կոմբինացիան իրացվում է այս իշխանության կողմից ազգային ժողով կոչվող կառույց։ Պատկերացրեք այդ 3-ին հրավիրելուց հետո մեկ էլ ներխուժում են մոտ 20 հոգի, դրանց մեջ մի շարք պատգամավորներ եւ սկսում են հարվածել տղաները։ Սրա անունը ինչ դնել։ Ընդհուպ մինչև դռան հետևն են եղել սպասելուց եւ շատ սինխրոնիզացված այդ գործողությունները կատարել։ Դա արդեն վերածվել է, ես այդ մանրամասները չգիտեմ, կարծես թե չի եղել։ Պատգամավորներից եկեք ես հիմա սպառիչ թիվ չասեմ կամ անունները հիմա չասեմ, կարող եմ ասել, որ առնվազն առերևույթ նույն այն անձինք, որոնք խուլիգանական վարքագիծ դրսևորել էին ԱԺ նիստերի դահլիճում մի քանի ամիս առաջ, եւ հիշում եք իհարկե ժողովրդավարության բաստիոն հատուկ քննչական ծառայությունը ինչ էր արել այդ դեպքով, այն է ոչինչ, նույն ակտիվությունը ունեցել են։ Տեսեք, Արմեն Խաչատրյան, Մաթեոս Ասատրյան։ Ես եկեք հիմա անուններ չթվարկեմ, ես այդ տենդենսն եմ ուզում արձանագրել։ Կարող եմ մի բան ասել, այս ամբողջը դուք տեսնում եք, ես ենթադրենք ազգային ժողովի նիստերի դահլիճում խոսում եմ կորոնավիրուսային համավարակի դեմ ինչ-որ պարտադիր հերթական սահմանափակումների մասին, բայց այդ ժամանակ զուգահեռ նույն պատգամավորի կարգավիճակ ունեցող մարդիկ ազգային ժողովի պատգամավորի օգնականների են ծեծում։ Իրենց պատկերացման։ Կներեք, այստեղ եկեք մի հատ կարևոր նրբություն է կա, այնպես չի որ կարացել են ծեծել։ Այլ հարց է այստեղ, մի հատ շատ կարևոր նրբություն էլ կա։ Այստեղ ես տեսնում եմ նաև դե դուք ճիշտ հաշվի առեք, մարմնական վնասվածքը որ տեսնում եք, հաշվի առեք մարդկանց մասնակցություն, թե քանի հոգով են եկել ու ինչ եք դուք տեսնում։ Այստեղ ինչն եմ ուզում ընդգծել, ես տեսնում եմ, որ անվտանգության ծառայության ներկայացուցիչներ էլ կան,
Ամենացավալին այն է, որ այդ դեպքը տեղի է ունեցել անվտանգության ներկայացուցիչների կրկին ներկայությամբ։ Եվ ինչպես նախկինում, ես այստեղ իհարկե զարմանալիորեն պետք է նշեմ, որ այդ հետարքիր հետազոտությունը կատարվել էր Դանիել Իրոնիսյանի կողմից, կրկին այդ ժամանակացույցը անվտանգության աշխատակիցների միջամտելու շատ հետարքիր կերպով կրկին հօգուտ իշխանության ներկայացուցիչների է։ Ես ինչ եմ ուզում ասել։ Սա ազգային ժողով, չգիտեմ ոնց ասեմ, եթե սա այս իշխանության վճռական գործողությունների արդյունքում վերածվում է չազգային ժողովի։ Տեսեք, ես մի բան եմ ուզում հասկանալ, ոնց կարող է падգամավորը թույլ տա իրան գա օգնականի ֆիզիկական ինչ-որ միջամտության մեջ։ Գիտեք, այստեղ որ տեղեկություններ կան, որ երբ որ դուք նշեցիք Սիսակ Գաբրիելյանի եւ Հրաչյա Հակոբյանը միջանցքում հանդիպել են, այդ ժամանակ ասում են, որ ինչ-որ ռեպլիկ է արձակվել Սևակի Գերասիմի կողմից եւ դա է եղել ի սկզբանե պատճառը։ Այդ մասով իմ տեղեկությունը հետեւյալն է, որ իրականում ռեպլիկը կատարվել է падգամավորների կողմից, որին ի պատասխան հարցադրում է հնչե падգամավորներին եւ այդ հարցադրումից հետո հարցը սպառվել է։ Ստեղ կարևորը մի բանն է, սիրելի հայրենակիցներ, իշխանական եւ ոչ իշխանական զանգվածային լրատվության միջոցների ներկայացուցիչներ ջան, դուք նորմալ եք համարում, որ կարան ինչ որ մեկի ցանկացած անձի խափեն, ասեն արի կոֆե խմենք ու փորձեն ծեծել։ Ախր ես ուզում եմ հասկանամ, սա նորմալ երևույթ ինչ որ աշխարհի մի անկյունում կարա համարվի։ Եթե մենք գնում ենք դեպի խուլիգանապետության, եթե գնում ենք դեպի չազգային ժողովի, եկեք էդ էլ ֆիքսենք։ Բայց ես առնվազն հիմա այնքան ինձ վատ եմ զգում նրանից ելնելով, որ ես ազգային ժողովում Հայաստանի Հանրապետության 100 հազարավոր բնակիչներին վերաբերող հարց եմ ներկայացնում, ու այդ պայմաններում ինչա տեղի ունենում էլի նույն падգամավորի կարգավիճակ ունեցող մարդկանց կողմից։ Գիտեք ինչ կա, ամեն ինչ էլ կարա լինի, ամեն դրդապատճառ էլ կարա լինի։ Ես գիտեք, կարելի ասել 3 տարվա ընթացքում տարատեսակ տարբեր գործերով ներգրավված մարդ եմ, չէ՞ որպես պաշտպան։ Ես գիտեմ, որ հենց տեսել եմ զուգահեռ դատական նիստերի առջև եղել են եւ մարդիկ, որոնք ինձ ծափահարել են, մարդիկ են եղել, որոնք ինձնից դժգոհ են եղել։ Ես երբեք ինձ թույլ չեմ տվել իմ հայրենակիցներից մեկի նկատմամբ վիրավորական կամ էլ չասեմ ուրիշ տեսակ վարքագիծ ցուցաբերեմ։ Դուք հասկանում եք, սա նորմալ չի։ Պարոն Վարդևանյան, բժշկական միջամտություն ում են ցուցաբերել, ինչ վնասվածքների մասին է խոսքը եւ իրավական հետևանի հարցի խնդրում պատասխանել, հաղորդում ներկայացնելու թե ոչ։ Գիտեք, տվյալ դեպքում դուք արդեն բոլորդ կատարել եք հաղորդում ներկայացնելու համար բոլոր անհրաժեշտ գործողությունները, ԶԼՄ ներկայացուցիչները արդեն իսկ սա հանրայնացրել են, հետեւաբար սա արդեն հանրային տիրույթում գտնվող հարց է, սա այլևս մասնավոր տիրույթում գտնվող հարց չէ։ Ես այսպես կարող եմ ասել, մարմենական վնասվածքներ կան, աստիճանը ես չեմ կարող ասել, դա դատաբժիշկը պետք է ասի։ Ես կարող եմ ասել, որ մեր տղաներից 3 հոգու խաբել են, փորձել են ինչ-որ են ժողովրդի լեզվով ասած, ինչ-որ պայմաններ ստեղծեն, որ վայ, եկեք մի հատ հասկանանք, տենց սուր անկյուն չլինի, ազգային ժողովա, նվազագույն հարգանք պետքա պահենք իրար նկատմամբ եւ այլն, ու այդ պայմաններում սարքել նման ծեծ, կազմակերպված 20 հոգով հարձակվել տղաների վրա, եւ դա կարա լինի նորմալ, ես չգիտեմ թե մարդկային, քաղաքականը միգուցե կարելի ասել նոր եմ այս ոլորտում, միգուցե չէ, վստահ նոր եմ, բայց բոլոր դեպքերում սա մարդկային, քաղաքական կամ որևէ այլ իմաստով ես ընկալել չեմ կարող։ Իրավական իմաստով կարող եմ նաև առիթից օգտվելով, քանի որ քրեական իրավունքի մասնագիտացում ունեմ, կարող եմ հստակ ասել, սա նախապես պայմանավորված, ծրագրավորված մի խումբ անձանց կողմից հերթական խուլիգանության, իդեպ խուլիգանությունն էլ առնվազն եմ նշում, խուլիգանության արարքի կատարում։ Հիմա ո՞րն է առաքելությունը անվտանգության աշխատակիցների, միայն իշխանական падգամավորների։ Շատ ճիշտ հարցադրում եք բարձրացնում, ես դրանում արդեն կարծես թե համոզվում եմ, որ անվտանգության աշխատակիցները ազգային ժողովում ունեն 2 գործառույթ։ Առաջինը զանգվածային լրատվության միջոցներին ասեն ձախ կարակ քայլեք, աջ չեք կարա քայլեք, եւ երկրորդը, երբ տեսնում են, որ իշխանական ներկայացուցիչները ուժ են գործադրում, այդ ժամանակ պետքա սպասեն, բայց երբ տեսնում են, որ իշխանական ներկայացուցիչների նկատմամբ է ուժ
գործադրվում, այդ ժամանակ չեն սպասում, վճռական արագ արձագանքում են։ Սաղաթելյանի օգնական իրենց բարբերաբար դիմելը մեր ներկայությամբ եւս դիմում էր եւ որևէ այսպես իրենց կողմից գործողություն չի ձեռնարկվել, փոխարենը մեզ թույլ չէին տալիս տեսանկարանել այնինչ խորհրդանում մենք իրավունք ունենք այդպիսի դեպքերը, հա, նկարելու այս առնչությամբ ինչ կարող ենք անել հետագայում։ Սիրելի գործընկերներ, դուք գիտեք, ի վերջո ԶԼՄ աշխատանքների տեսանկյունից ձեր սահմանափակումները այս իշխանությունների ձեռքբերումներից մեկն են։ Ես վստահ եմ, իրենք դրանով շատ հպարտ են։ Որովհետև դա ի վերջո, ճիշտ հասկացեք, բռնապետության տարերից մեկն է։ Բռնապետության տարերից մեկն է, որ պատկերացրեք մարդը 20 հոգով հարձակվի 3 հոգու վրա, անվտանգության աշխատողներն էլ տենց պատժերժկա անեն, էլի կողքից, հա։ Ուրեմն ասեք երրորդ անձը ով է, մի վարքյան։ Ես մի ժամ ուզում եմ տալ, խնդրում եմ, ասացիք, որ իշխանական падգամավորը ռեպլիկ է բաց թողել։ Բնույթը կասեք, ինչ տիպի ռեպլիկ է եղել, ինչն է պատճառը, ենթադրություններ ունեն ձեր դիմակիցները։ Եթե խոսում ենք ժամը 2-ի 2:30-ի դրությամբ, տենց էական մի ռեպլիկ չի եղել, նույնիսկ հիմա տենց որ շատ հստակ չգիտեմ, բայց հիմա էլ չվերարտադրեմ, կարևորը նման տեսակ մի բան է եղել ու դա եղել է նայելն է եղել եւ կա վարկած որ չբարևերն է եղել։ Հիմա Գիտեք, երբ ես 2005 թվականին, երբ ես ուսանող էի, մենք նման դեպքեր շատ էինք ունենում։ Երբ մեկի վրա երկար նայում էիր, դրանից հետո գնում էինք մի հատ հասկանայինք, այդ ինչն էր պատճառը, որ երկար էիր նայում կամ երկար չէիր նայում։ Եթե ես ճիշտ եմ հասկանում, կարծես թե ես հիմա համալսարանի առաջին կուրսի ուսանող չեմ, ես չեմ գտնվում Սլավոնական համալսարանի շենքում, կարծես թե ազգային ժողովն է եւ կարծես թե այստեղ առավելապես 30-անց մարդիկ են։ Սա իսկապես, սա ես ուղղակի ուզում եմ հասկանամ, սա ինչ իրականության մեջ ենք մենք հայտնվել։ Անձնական բաներ ունեցել են, ինչն է դրդապատճառն եղել։ Ես որքան որ գիտեմ անձնական որևէ խնդիր, ես այ հենց դա էի ուզում հասկանալ, ոնց կարա լինի փորձագետների միջև հարց, դա որին գան, падգամավորները մասնակցեն։ Կներեք, ես եկեք այսպես ասեմ, եթե ես օրինակ տեսնեմ, որ իմ օգնականը իշխանական մի падգամավորի օգնականի հետ, չնայած շատ դժվար է պատկերացնել դա, բայց բոլոր դեպքերում տենց վիճաբանության մեջ են։ Գիտեք ես ինչ եմ անելու, վստահ եմ դուք արդեն պատկերացնեք։ Գալու եմ, բաժանեմ, թույլ չտամ, որ ինչ-որ լարվածություն լինի, որտեվ կարծես թե մարդկայնորեն դա է առաջին արձագանքը, որը պետք է մարդ տա։ Այս պարագայում նորից եմ ասում, իրավիճակը եղել է հետևյալ կերպ։ Падգամավորի օգնականներին հրավիրել են Ռուբեն Ռուբինյանի օգնականն է կամ փորձագետն է, ես պաշտոն ուղղակի ճիշտ չգիտեմ, իզուր սխալ բան չասեմ։ Հրավիրել են իրենց մոտ, խոսակցությունը տարել են նրան, որ ստեղծեն կոնֆլիկտային իրավիճակ, սա շատ տարածված պարզ բանաձև է, որի ժամանակ անակնկալ ձևով մի 20 հոգով ներխուժել են նույն այդ սենյակ եւ արդեն այդտեղ այդ ներխուժողների մեջ եղել են падգամավորներ։ Եկեք հետեւյալն էլ կարճ ասեմ, սիրելի գործընկերներ, ես նպատակս այն էր, եկեք հեսա ամենասկզբնական հատվածում ձեր օգնականները վիճաբանել են падգամավորների հետ։ Չեն էլ վիճաբանել։ Չէ, падգամավորները օգնականների հետ, բայց վիճաբանություն չի եղել։ Պատկերացրեք, եղել է պարզապես ոչ հաճելի մի իրավիճակ, որն էլ իմ տեղեկություններով վերջում եղել է հարթված։ Սա շատ կարևոր արձանագրում է, բայց դրան իհարկե, նորից եմ ասում, իրադարձությունների զարգացումը ակնհայտորեն ցույց է տալիս, որ սա հերթական անգամ նախապես ծրագրավորված գործողություն է, նպատակն էլ ես տեսնում եմ միայն մի բան՝ ազգային ժողովի հեղինակության տոտալ զրկում։ Պարոն Վարդանյան, երասնի չգիտեմ, փորձագետա թե օգնականը, կասեք նրա կողմից падգամավորի հասցեին ուղված արա ռեպլիկ եղելա, թե չէ։ Ես որքանով որ տեղյակ եմ, ամեն ինչ սկսվել է падգամավորների կողմից նման արտահայտություն անելուց, որին հաջորդել է միմյանց միջև զրույց, որն էլ հարթվել է։ Նորից եմ ասում, շարունակվել է արդեն կազմակերպված շատ հետաքրքիր ձևով փորձագետները օգնականներին հրավիրելով եւ падգամավորներն սպասելով, նորից եմ ուզում ասեմ, շատ կիրառական մասնակցություն ունենալու համար։ Սիրելի գործընկերներ, թույլ տվեք ես հիմա այսքանով ավարտեմ, ես ձեզ վստահեցնում եմ նաեւ, որ քիչ հետո կլինի նաեւ հայտարարություն համապատասխան, շնորհակալություն։